Հայաստանի 1000 հարկուճարողների ցանկում 2023 թվականի առաջին Եռնաֆրիկի տվյալներով 21-րդ հորիզոնականը զբաղեցնում է Արմենիա միջազգային օդանավակայաններ փակ բաժնետ իրական ընկերությունը։ 3 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 2 միլիարդ 97 միլիոն 78 հազար դրամ հարկեր եւ տուրքեր։ Մասնավորապես 1 միլիարդ 595 միլիոն 750 հազար դրամ վճարել են հարկերի գծով, 501 միլիոն 329 հազար դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 533 միլիոն 686 հազար դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 386 միլիոն 872 հազար դրամ եկամտային հարկի գծով, 303 միլիոն 546 հազար դրամ ավելացված արժեքի հարկի գծով եւ 872 միլիոն 974 հազար դրամ այլ հարկեր եւ վճարներ են մուտք արել պետական բյուջեը։